ինչպես հիշում եք, նախորդ հաղորդման ժամանակ խոսել եմ սև լուսնի մասին, որոշների համար այն գայթակղություն է, որոշների համար այն կարող է չարից բխող, չարը, իսկ մյուսների համար դա կարող է լինել ուղղակի հմտություններ, որոնք ուղղակի գերազանցոր են տիրապետում են, բայց ցավոք իրենց շահերի համար են այդ ամենը կատարում կամ ուղղակի այդ էներգիան օգտագործում։ Հարգելի հայրենակիցներ, անցած անգամ կանգ առանք ուստի կենթանակերպում, դիտարկեցինք այդ 6 կենթանակերպեր, որտեղ որ լուսնը գտնվել էր։ Այս հաղորդման ընթացքում ցանկանում եմ անդրադառնալ մնացած 6 կենթանակերպերին եւ հաջորդաբար դիտարկենք սև լուսինը կշարքի կենթանակերպում։ Խնդրում եմ, մի շփոթեք սև լուսնի դիրքերը ուղղակի ձեր արեգակի դիրքեր։ Եթե մարդը հարցում ես, ինչ ես կենթանակերպի նշանով, ասում է կշերք, աղեղնալու, դա նշանակում է այդ մարդու ծնված պահին արեգակը գտնվել է կշարքի կենթանակերպում կամ աղեղնավորի կենթանակերպում, իսկ սև լուսինը այստեղ հաղորդման այս անգամ էլ կրկին տեղադրված է հաղորդման մեկնաբանություններում, այնտեղ նշվում է, որ այս ժամանակահատվածից այս ժամանակահատվածը սև լուսինը գտնվում է տվյալ կենթանակերպում եւ այդ կենթանակերպի հատկությունները ուղղակի ձեր մոտ հնարավոր է վառ արտահայտված լինեն։ Եվ այս պիսով սև լուսինը կշարքի կենթանակերպում հնարավոր է փչացնի ձեր փոխհարաբերությունները գործընկերների, զուգընկերների, միջանձնային հարաբերությունները, հնարավոր է առհասարակ տեղի չունենա ամուսնություն կամ մի քանի անգամ ուղղակի մարդը ամուսնանա, որտեղ սևը չգիտես այդ չարը որտեղից կարող է գալ, այն անընդհատ գայթակղությունների ձևով է գալիս եւ հնարավոր է, որ մարդու մոտ ուղղակի անկշտություն առաջանա, մի քանի հոգու հետ ցանկանա շփվի միաժամանակ, շփումները չնայած երկվորյակն է, բայց կշերքի կենթանակերպը դա փոխհարաբերությունները զուգընկերոջ հետ։ Զգուշ պետք է լինեք ուղղակի ձեր զուգընկերներից, որտեղ նրանք կարող են նաև ձեզ գայթակղել, եւ այսպիսի մի իրավիճակ էր հանդիպել իմ կյանքում, ինձ խորհրդատվության ընթացքում, երբ հաճախորդին հարցեցի, ինչպիսի հարաբերություններ ունես ամուսնուդ հետ, այնտեղ ես տեսնում էի, որ սև լուսինը գտնում է կշերքի կենթանակերպում եւ համապատասխան տանն էր, եւ հարցեցի, արդյոք ամուսինդ բռնություն է կիրառում քո հանդեպ, թե ոչ։ Նա ժխտեց բացարձակ, որ ոչ, այդպիսի բան չկա, բայց սև լուսնի նման դիրքավորումը եւ համապատասխան տանը այդ օրերին ուղղակի բացասական հարաբերություններ ուներ տիեզերքում Մարս եւ Սատուրն մոլորակների հետ։ Դիտարկելով քարտեզը, ես երկար մտորումներից հետո ուղղակի զգուշացրեցի նրան, որ զգուշ եղիր, այսօր մինչև երեկոյան ժամը 23:00-ի մոտակայքը լարվածություններ եմ տեսնում, եւ Մարսից բխող եւ նաեւ լուսինը արդեն միացել էր այդ բարդ դիրքավորումներին։ Ինքը ուղղակի զարմացա, որովհետեւ կյանքում իր ամուսնը բռնություն չէր կիրառել իր հանդեպ։ Ցավոք, կես գիշերն անց մոտ 12-ից եւ արդեն 23:00-ն անցել էր, հաջորդ օրը արդեն 12-ը, մեկի կողմերը պատահաբար հեռախոսից հաղորդակցություն եկավ, բացեցի, հաճախորդը նշեց, որ ցավոք դեպք է տեղի ունեցել ամուսինս ուղղակի հենց այդ ժամանակահատվածում խնդիրների արդյունքում, վեճի եւ այդ բարդ իրավիճակների արդյունքում ուղղակի առաջին անգամ իրեն ծեծել էր, եւ մոտապես մոտ 5 տարվա ամուսնության ընթացքում այդպիսի բան տեղի չի ունեցել, այնպես որ սև լուսինը նա կարող է գայթակղել, նա կարող է մանիպուլյացիա անել, նա կարող է ստիպել բարդ մոլորակների ազդեցության, դրա համար զգուշ եղեք, դիտարկեք սև լուսնի դիրքը ձեր քարտեզում եւ իմացեք, որտեղից կարող է չարը ձեզ վնասել։ Հաջորդ կենթանակերպը շատ հետաքրքիր կենթանակերպ, սև լուսնի կարճի կենթանակերպում հանդիպել եմ այնպիսի մարդկանց մոտ, որոնք կրկին բռնապետեր կարող են լինել, եւ այդ տարեթվերը, եթե դուք ուշադրություն դարձնեք համաշխարային, մեր ետխորթային եւ նաեւ մեր Հայաստանի այդ քաղաքական գործիչների տվյալներում, դուք կհանդիպեք այնտեղ
այս փաստերը, այդ դիրքավորումն ունեցողները ունեն մեծ ֆինանսական կարողություններ։ Նրանք կարող են մեծ մասաների ղեկավարել, նրանց ազդեցության տակ ծնվածները ունեն բիզնեսներ, որոնք գրանցված չեն։ Սև Լուսինը կարճի կենթանակերպում, նրանք մեծ ներուժ ունեն ուրիշի ռեսուրսները օգտագործելու իշխան իրենց։ Ցավոք, Սև Լուսինը Խեցգետնի կենթանակերպում, Կարիճի կենթանակերպում և ձկների կենթանակերպում ավելի շատ են հանդիպում սև մոգության դեպքերը, և հետ Սև Լուսինը Կարիճի կենթանակերպում իրենք կարող են զբաղվել սև մոգությամբ, եթե չեն զբաղվում, զգուշ եղեք նմանատիպ մարդկանցից, այլ մի այցելեք նմանատիպ տեղեր, որտեղ առավելապես դուք այդ ձեր կյանքի այդ ոլորտը թույլ է, եթե դուք չեք անում, հնարավոր է նաև ձեր հանդեպ կատարեն այդ ամենը, բայց դիտարկել եմ քարտեզներ, երբ որ Սև Լուսինը կարճի կենթանակերպում է եւ ունի դրական հարաբերություններ Յուպիտերի, Սատուրնի, հա, արդեն ձկների կենթանակերպից, այդ միսի մի քարտեզ է դիտարկել, որտեղ այդ անձնավորությունը ուղակի իր այդ մեծ հնարավորությունները, այդ ռեսուրսները օգտագործում է իր բարօրության իրեն, եւ երբ որ քարտեզը դիտարկում է, ես ասացի, որ այ այսպես կարող է անել, եւ հաջողությունը իր ցանկացածը հնարավոր է գա իր մոտ, իր ձեռքում հայտնվի այն, ինչ ցանկանում է։ Ցավոք, հաճախորդը նշեց, որ հենց նմանատիպ արտահայտություն կատարել, որ ես մի մատի ճտոցով կարող եմ անել այն, ինչ որ ցանկանում եմ, բայց պետք է զգուշ լինեք, որտեղ դիեզերքում, եթե դուք խախտում եք դիեզերական ներդաշնակությունը, ապա կրկին նշեմ, որ Սև Լուսինը յուրաքանչյուր 9 տարի մեկ գալիս է նույն դիրքին, և այդ ժամանակ պատժից խուսափելը ուղակի անհնար կլինի։ Նաև Սև Լուսինը կարճի կենթանակերպում պետք է զգուշ լինեն թույնավորումներից, հենց իսկական թույներից, որովհետև կարճի կենթանակերպը, ինչպես գիտեք, կարճն այո թույնն է, խայթում է, չէ, եթե բացասական ասպեկտներ գոյություն ունեն, ապա մարդկանց քարտեզում, ապա պետք է զգուշ լինել թույնավորումներից, նաև բացական ասպեկտների դեպքում կա խնդիր այ տրաֆիկինգի, սեռական բռնության եւ նաեւ մեծ ռիսկեր քրեական մշակույթի հետ շփվելու կամ ուղակի նրանցից տուժելու համար։ Հարգելի հայրենակիցներ, մի քիչ շատ անդրադարձանք, որովհետեւ կարիճը մոգական նշանն է, մահվան նշանն է, չվախենակ, մեր հարազատների շրջանում էլ կա Սև Լուսինը կարճի կենթանակերպում, պետք է ուղղակի զգուշ լինեք։ Նաև Սև Լուսինը կարճի կենթանակերպում կարող է տանել դեստրուկտիվ վարքի, մարդիկ կան, որոնք ուղղակի, եթե ուղիղի իմաստով չասենք, որ ասում են արյուն է խմում, այո, նրանք կարող են զբաղվել վամպիրիզմով եւ նաեւ սովորական էներգետիկ վամպիրիզմով, եթե չեն ան զգուշ եղեք այդպիսի մարդկանցից, եթե ձեր շրջապատում կան, իսկ եթե ձեր տվյալներում կան բացասական դիտքավորումների դեպքում, ուղղակի պետք է հետևեք ձեր վարքին ժամանակ առ ժամանակ, այո, կարող են նոպաներ լինել, բայց դրանք լուծելի են, եթե ուղղակի արդեն այդ սահմանը չեք անցել։ Եվ ցանկանում եմ նշել, որ եթե Սև Լուսինը գտնում է կշերքի կենթանակերպում, նա ուղղակի կարող է վնասել երիկամները, որովհետև կշերքը դա ձեր փոխհարաբերություններ են շրջապատի հետ, միջանձնային հարաբերությունները, ամուսինները, գործընկերները, նաև հնարավոր է հանդիպում են նաև, քան որ կշերքի կենթանակերպը այնտեղ Վեներան է ղեկավարում, շաքարային դիաբետ, երբեմն հորմոնային ֆոնի խանգարում, դրանք էլ կարող են լինել, իհարկե, եթե քարտեզում ավելի մնացած մոլորակային դիրքավորումներն են նպաստում դրանց։ Միայն մեկ ֆակտորով ուղղակի ճիշտ չի ասելը, բայց համապատասխան դիրքավորումների առկայությամբ այդ հիվանդությունները կարող են գլուխ բարձրացնել։ Անցնենք հաջորդ կենթանակերպը, Սև Լուսինը աղեղնավորի կենթանակերպում։ Ահա, քանի որ աղեղնավորի կենթանակերպը դա բարձրագույն կրթությունն է, Սև Լուսինը աղեղնավոր կենթանակերպում մարդուն կարող են հանդիպել այնպիսի ուսուցիչներ, որոնք ուղղակի չտան այն գիտելիքները,
եւ կամ կեղծ գիտելիքներ կամ կեղծ ուսուցիչներ կամ Սև Լուսինի առաքնավորի կենթանակերպում մարդը կարող է իրեն ուսուցչի տեղ դնել, ցանկանա սովորեցնել մարդկանց, բայց այդ հմտությունները, այդ գիտելիքները ինքը ուղղակի չունենա։ Զգուշ եղեք աղանդների մեջ հայտնվելուց, աղանդավորի կենթանակերպը կամ այնպիսի փիլիսոփայություն, այդ կրոնափիլիսոփայական այդ ուղղությունները, որոնք ուղղակի տանում են դեստրուկտիվ վարքի, վնասում են մարդու հոգևորը եւ մարդու մտա հորիզոնը։ Նաեւ Սև Լուսինի աղեղնավորի կենթանակերպում կխանգարի, որպեսզի մարդ ունենա բարձրագույն կրթություն եւ կամ արտասահմանի հետ կապված այդ հարցերն են, այդ ոլորտում ուղղակի մարդու մոտ թույլ է, պետք է զգուշ լինի այդ գայթակղություններից կամ ցանկանա սև ճանապարով ուղղակի տեղափոխվել արտասահման ապրելու կամ սովորելու։ Սև Լուսնի ազդեցությամբ ուղղակի ճիշտ չի եւ կրկին նշեմ, որ բացասական դիրքավորների դեպքում ուղղակի խնդիրներ կարող եք ունենալ արտասահմանի, ուսման, դասախոսների եւ առհասարակ կրոնափիլիսոփայական այդ ուսմունքների եւ այդ ուսուցիչների հետ։ Հաջորդ կարևոր կենթանակերպը այծեղջյուրի կենթանակերպն է։ Ինչպես գիտեք, այծեղջյուրը դա պետական կառավարման մարմիններն են, այդ ադմինիստրատիվ համակարգերն են, պետությունները եւ Սև Լուսինի այծեղջյուրի կենթանակերպում մարդկանց անընդհատ կարծես թե կանչում է, այո, գայթակղում է այդ աթորը, պաշտոնը, հա, պաշտոնիայի այդ աթորը, եւ այդ տվյալները ունեցողները իրենք ուղղակի շահագործում են, օգտագործում են իրենց այդ իրենց տրված այդ կարևոր պարտականությունը։ Սև Լուսինի այծեղջյուրի կենթանակերպում մարդիկ ուղղակի կարող են կարճած լինել աթորներից եւ հնարավորություն չտան, որ նրանք, ովքեր ցանկանում են այդ ոլորտներ գործել, ուղղակի իրենց չարությամբ թույլ չտան, որպեսզի այդ կենթանակերպը եւ կամ այդ կենթանակերպի ազդեցության տակ գտնվող ոլորտները ուրիշները հաջողություն ունենան։ Իսկ Սև Լուսինի այծեղջյուրի կենթանակերպում մարդուն կարող է գայթակղել, որպեսզի ունենա մի քանի մասնագիտություն, քանի որ այծեղջյուրի կենթանակերպը դա ստատուսն է, մասնագիտական ոլորտն է, մարդը անդադար նոր մասնագիտություններ ձեռք բերելով իրեն կթվա, թե ուղղակի նոր մասնագիտություն ձեռք բերի, նոր հաջողություններ կունենա։ Բայց եթե Սև Լուսինը ունենա բացական դիրքավորներ, ձեր քարտեզներում ցավոք այդ գայթակղությունները կարող են ավելի խորանալ, բայց ձեր ուղղակի բարբարարվածություն դուք կարող եք ուղղակի չզգաք։ Այնպես որ ուշադիր եղեք եւ մի եղեք բռնակա, քանի որ այդտեղ ջուրը Սատուրնի ազդեցության է գտնում, սիրում է կարգ կանոն, իսկ բացական դիրքերի դեպքում մարդ ուղղակի կարող է լինել բռնապետ, բռնակա։ Հաջորդ կենթանակերպը, հարգելի հայրենակիցներ, դա ջրհոսի կենթանակերպ է, աստղաբանության համար շատ կարևոր կենթանակերպ, քանի որ աստղաբանության համար նախադրյալներ ունենալու, աստղաբանի համար կարևոր նախադրյալներ ունենալու համար ջրհոսի կենթանակերպը եւ ուրան մոլորակի դիրքերը շատ կարևոր են։ Իսկ Սև Լուսինը ջերհոսի կենթանակերպում մարդը կարող է տիրապետել այդ գիտելիքներին հրաշալի օրեն, բայց նաև այդ գիտելիքների միջոցով կարող է մանիպուլյացիաներ անել, այնպես որ Սևից զգուշ եղեք եւ նմանատիպ մասնագետներից էլ հենց կարելի է զգուշ լինել։ Իսկ նաև Սև Լուսինը ջերհոսի կենթանակերպում հանդիպել եմ տերորիստների մոտ, ջերհոսը ինչպես գիտեք, նաև սոցկայքերն է, մեդիատիրույթն է, որոնց միջոցով այդ դիրքավորում ունեցող մարդիկ կարող են տերորիստական, այո, հեղափոխական իրենց մտքերը փոխանցել։ Նաև ջրհոսը, գիտեք, հեղափոխության առաջընթացի նշան է եւ նրանք կարող են ունենալ հեղափոխական հայացքներ, բայց որոնք տանում են ուղղակի կործանման կամ կործանիչ ազդեցություն ունեն երիտասարդության վրա, ինչպես գիտեք, ջրհոսը երիտասարդություններն են, այդ ժողովներն են, այդ խմբերն են, հա, համախոհների այդ շրջանն է։ Սև Լուսինը ջերհոսի կենթանակերպում մի օգտագործեք ձեր բացասական այդ
հակումները, ձեր բացասական մտքերը թունավորելու համար շրջապատ է։ Եվ եթե երեխաների քարտեզներում կա, ուղղակի կարելի է նրանց հետ աշխատանք տանել, դուք ուղղակի կզգաք, որ նրանք ունեն հեղափոխական հայացքներ, նրանք չեն ուզում ենթարկվել կարգու կանոնի, այդ ձեղջուրը կարգու կանոն է, եւ նրանք եւ ժամանակի ընթացքում հենց ցույցերի ժամանակ, այդ հավաքների ժամանակ մանիպուլյատորները եւ մանիպուլյացիա այդ ստեղծող, այդ խշդժոց, աղմուկ, աղաղակ, այդ քաոս ստեղծող մարդիկ հենց կարող են լինել սև լուսինը ջերհոսի կենթանակերպում, կարող են լինել նաեւ այնպիսի մարդիկ, որոնք իրոք գյուտեր ստեղծեն, բայց սև լուսինը ջերհոսի կենթանակերպում կարող է մեկը գյուտը ստեղծել, բայց այդ հզորագույն ինչ-որ մեկը այդ գյուտը վերցնի և օգտագործի հանուն իր բարոյության։ Դու գիտեք, որ մենք հանդիպում ենք շատ դեպքեր, երբ որ մարդը ինչ-որ կարևոր գյուտ է արել, ստեղծել է, բայց ինչ-որ մեկը նրա ձեռքից վերցրել է կամ օգտագործում է այդ գյուտից ստացված հասույթները, դա ուղղակի սև լուսինը ջրհոսի կենթանակերպում է։ Օրգաններից մենք այնտեղ աղեղնավորը եւ այդ ձեղջուր ջրհոսի մասին խոսեմ, աղեղնավորի կենթանակերպը կոնքերը կարող են ցավալ, լյարդ լեղապարկը կարող է ցավալ, արյան հետ հարցեր կարող են լինել, քանի որ աղեղնավորի կենթանակերպին հովանավորող մոլորակը Յուպիտերն է, արյան խտացում հնարավոր է տեղի ունենա։ Այդ ձեղջուրի կենթանակերպը զբաղվում է մարդու ոսկորներով, ողնաշարն է, ատամներն են, կարող է ոսկորներ փխրուն լինեն, հնարավոր է խնդիրներ լինեն ոսկորների այդ հենաշարժողական համակարգի հետ։ Ջրհոցի կենթանակերպը դա բարձրագույն նյարդային համակարգի գործունեությունն է, նաև ծնկները, ծնկները եթե այցեղ ջուրն է, իսկ ջրհոցի կենթանակերպը ծնկներից մինչև ոտնաթաթեր ընկած այդ տարածքներն են, եթե սև լուսինը ունի բացական դիրքավորումը Յուպիտերի հետ, հնարավոր է ունենա երակների վարիկոզ լայնացում, քանի որ Յուպիտերը լայնացնում է, խնդիրներ այդ արյան հետ կապված, արյան խտացում կամ հենց արյան հետ կապված տարբեր խնդիրներ, քանի որ ես բժշկության հետ այդպես առնչություն չունեմ, ուղղակի համատեղում եմ համապատասխան կենթանակերպը եւ մարմնի մասերը, դե իհարկե սև լուսնի բացական դիրքերը։ Հարգելի հայրենակիցներ, մնաց մեկ կենթանակերպ, դա սև լուսինը ձկների կենթանակերպ, շատ կարևոր կենթանակերպ, որտեվ ձկները դա մարդու հոգեկանն է, ֆիզիկան է, իսկ սև լուսինը ձկների կենթանակերպում նամանավան բացասական աստետների դեպքում կարող է մարդուն տանել ալկոհոլի, թմրամուլության, կրկին նշեմ, որպես հոգեբան այն համարվում է շեղվող վարքի տեսակներից մեկը, եւ առավելապես շեղվող վարքի տեսակներից առավելապես զգայուն են սև լուսնը խեցգետնի, կարիճի եւ ձկների կենթանակերպում, քանի որ նրանք հանդիսանում են ջրի տարեր, նրանք տպավորվող են, նրանց հոգեկանը ավելի, մանավան ձկների կենթանակերպը իրենց հոգեկանը ավելի փխրուն է, եթե այնտեղ կա լուսին է, եթե այնտեղ սև լուսին ունի բացական դիրքավորումը Նեպտունի, Պլուտոնի կամ Ուրանի հետ, ուղղակի բարդ խնդիրներ կարող են առաջացնել, մինչև հոգեկան խանգարման նմանատիպ իրավիճակներ։ Հարգելի հայրենակիցներ, մի նեղվեք, ես ցանկանում եմ սև լուսնի դիրքերով օգնեմ ձեզ, եւ երբ որ դիտարկում եմ շատերի քարտեզները, հենց իրենց թույլ կողմերը սև լուսնի դիրքերն է քարտեզում, եթե դուք տեղակացված եք, կարող եք աշխատել ձեր վրա, եթե իհարկե խնդիրը չի հասել բարթագույն վիճակի, իսկ երեխաների դասերակցության հարցում ուղղակի պետք է օգնեք, որ նրանք չօգտագործեն սև լուսնի այդ բացասական հակումները, հենց ինքս ունեմ երեխաներ, նկատում եմ իրենց մոտ, եթե սև լուսնը ձկներ կենթանակերպում, ուղղակի երեխան կարող եք տանել արվեստի, որտեղ ձուկը նա բարձագույն արվեստն է, եւ իրենք արտ-թերապիայի միջոցով, նկարելու միջոցով կարող են հենց սև լուսնի այդ հզորագույն էներգիան օգտագործել եւ մի ինչ-որ տաղանդավոր եւ գլուխ գործոց ստեղծել, եւ ինքս հանդիպել եմ, երբ ուսումնասիրություն էի անում, այո, դալի քարտեզում սև լուսինը գտնում է ձկների կենթանակերպում, իսկ սև լուսնի դրական դիրքավորումները, դրական ազդեցությունը օգտագործել են երիխները, Ալֆրեդ Նոբելը, այնպես որ մի հուսահատվեք, սև լուսնի բացական այդ նշանները ես նշում եմ, ուղղակի առավելապես դրանք հանդիպում են, իսկ դրական այդ որակները դուք հենց կենթանակերպի հետ համադրելով դուք կարող եք ստանալ այդ դրական որակները, դրսևորումները։
Եվ այսպիսով, հարգելի հայրենակիցներ, ցանկանում եմ ավարտել հաղորդումը։ Ինձ թվում է, որ իմ այս նկարագրությունները, մեկնաբանությունները, ուսումնասիրությունները կօգնեն ձեզ ավելի տեղեկացված, ինֆորմացված լինելու համար։ Դե ինչ, ցտեսություն և մի մոռացեք հետևեք մեր հաղորդումներին և առաջինը ստանաք կարևոր ինֆորմացիան։ Լավ եղեք։